Բարև բոլորին, և խոստացած իսպես այսօրվանից արդեն սկսում ենք նախադասությունների թարգմանության ստուգարկը։ Գնացինք. Ում հարևանն էր վերանորոգել մեր պատուհանը։ Ում հարևանն էր, whose neighbor, վերանորոգել, had repaired մեր պատուհանը, our window. Whose neighbor had repaired our window? Իմ պապիկը ուզում է ապրել ուրիշ քաղաքում։ Իմ պապիկը, my grandfather, ուզում է, wants, ապրել, to live ուրիշ քաղաքում, in another city. My grandfather wants to live in another city. Նրանք երկու ժամ է հեռուստացույց են նայում։ Նրանք, հեռուստացույց են նայում երկու ժամ է։ Been, watching, TV, երկու ժամ է, for 2 hours. They've been watching TV for 2 hours. Այն դասերը օգտակար են թվում։ Սիմպլով նախադասություն։ Այն դասերը, those lessons, օգտակար են թվում, seem useful. Those lessons seem useful. Դու սխալ հասկացար ինձ։ Սխալ հասկացար ինձ։ Misunderstood me. Կամ էլ you understood me wrongly. Հետո։ Ես ուզում էի գնալ թատրոն։ Yes, I. Ուզում էի, կամ ուզեցա, սիմպլով նախադասություն, I wanted, գնալ, to go, թատրոն, to the theatre. I wanted to go to the theatre. Հետո։ Նրանք չբաժանվեցին։ Նրանք, they, չբաժանվեցին։ Didn't break up, կամ էլ split up։ Այս բոլոր նախադասությունները մենք գրել ենք, այնպես որ եթե ինչ-որ մի բան չեք հիշում, ուրեմն անպայման գնացեք նախորդ հոլովակները, քերականական հոլովակները նայեք, որպեսի վերհիշեք։ Նորից եմ ասում, ավելի լավ է թուղթ գրիչով գրեք, մի փոքր ավելի ժամանակ տրամադրեք անգլերեն սովորելուն, քան ուղղակի լսեք, որովհետև միայն լսելով չեմ կարծում, որ ավելի արդյունավետ կլինի։ Անցանք առաջ։ Իմ քույրը չի պարծենում իր հաջողություններով։ Սիմպլով նախադասություն։ Իմ քույրը, my sister, չի պարծենում, didn't boast, չի պարծեցել, իր հաջողություններով, about her achievements. My sister didn't boast about her achievements. Ես ընդհանրապես չեմ ուզում մտածել այդ մասին։
Ես չեմ ուզում. I don't want մտածել, to think այդ մասին, about it ընդհանրապես, at all. I don't want to think about it at all. Կամ շունը, կամ կատուն ուտում է դա. Simple of նախադասություն. Կամ շունը, either the dog, կամ կատուն, or the cat, ուտում է դա, eats it. Either the dog or the cat eats it. Նա բացում է դուռն ու մտնում սենյակ. Էլի simple of նախադասություն. Նա, he, բացում է դուռը. Opens the door ու մտնում սենյակ. And enters the room. He opens the door and enters the room. Հետո նավը չեր խորտակվում. Continuous of նախադասություն. Նավը, the ship, չեր խորտակվում, wasn't sinking. The ship wasn't sinking. Երբ ես երաժշտություն էի լսում, դու դիտում էիր հոլովակ. Ելի continuous of. Երբ ես երաժշտություն էի լսում, when I was listening to music, do you, հոլովակ էիր դիտում, were watching a video. When I was listening to music, you were watching a video. Հարց. Դու կարող ես կանխել դա? Դու կարող ես? Can you կանխել դա? Prevent it. Can you prevent it? Մի վիճեք. Մի վիճեք. Don't quarrel. Don't quarrel. Հարց. Նա խորհրդակցում է քեզ հետ. Ելի continuous of. Նա, is he, խորհրդակցում է, consulting, քեզ հետ, with you. Is he consulting with you? Դու գումար կնվիրաբերես կամ կզոհաբերես? Simple of նախադասություն. Դու, will you կզոհաբերես գումար կամ կնվիրաբերես? Donate money. Will you donate money? Հետո. Իմ երեխաները չէին երգում. Continuous of նախադասություն. Իմ երեխաները, my children, չէին երգում, weren't singing. My children weren't singing. Ես տուն չեմ գալիս եղանակի պատճառով. Simple of նախադասություն. Ես, I, տուն չեմ գալիս
Don't come home եղանակի պատճառով. Because of the weather. I don't come home because of the weather. Էլի սիմպլով նախադասություն. Ես չեմ գնում դա, որովհետև չեմ ուզում. Yes, I. Չեմ գնում դա. Don't buy it, որովհետև. Because. Ես չեմ ուզում. I don't want. I don't buy it because I don't want. Կրկնենք այսքանը. Whose neighbor had repaired our window? My grandfather wants to live in another city. They've been watching TV for 2 hours. Those lessons seem useful. You misunderstood me. I wanted to go to the theater. They didn't break up or split up. My sister didn't boast about her achievements. I don't want to think about it at all. Either the dog or the cat eats it. He opens the door and enters the room. The ship wasn't sinking. When I was listening to music, you were watching a video. Can you prevent it? Don't quarrel. Is he consulting with you? Will you donate money? My children weren't singing. I don't come home because of the weather. I don't buy it because I don't want. Ես չեմ ուզում կամ ես չեմ ուզում դա I don't want it. Անցանք առաջ. Մենք չենք տարածում բամբասանքներ։ Continuous of նախադասություն։ Մենք we չենք տարածում aren't spreading բամբասանքներ gossips. We aren't spreading gossips. Դու հենց նոր պարզեցիր ամբողջ ճշմարտությունը։ Կամ այլ ճիշտ պարզել ես։ You հենց նոր, դու հենց նոր պարզել ես։ You've հենց նոր just found out ամբողջ ճշմարտությունը. All the truth, կամ էլ the whole truth. You just found out all the truth. Նա կապվել է ինձ հետ։ Նա, she, կապվել է, has contacted me. She has contacted me. Դասերը պարունակել են շատ ինֆորմատիվ կամ դասերը, չէ՞, եկեք այսպես ասենք։ Կուրսը պարունակել է շատ ինֆորմատիվ դասեր։ Կուրսը the course պարունակել է has contained շատ ինֆորմատիվ very informative դասեր lessons. The course has contained very informative lessons. Ինչ տիպի դժվարություններ ես դու հաղթահարել։ Ինչ տիպի what kind of դժվարություններ difficulties դու հաղթահարել ես։ Have you overcome? What kind of difficulties have you overcome? Հարց. Դա անօգուտ է թվում։ Սիմպլով նախադասություն։ Դա
Does it թվում է անօգուտ? Seem useless. Does it seem useless? Մենք սովորում ենք նոր բառերը այն ժամանակ, երբ դու գրում ես դա։ Մենք սովորում ենք perfect continuous of նախադասություն. We've been learning նոր բառերը. New words այն ժամանակ, երբ. By the time դու գրում ես դա, you write it. We've been learning new words by the time you write it. Մեր ղեկավարը ընդլայնելիս կլինի իր բիզնեսը։ Էլի perfect continuous. Մեր ղեկավարը our boss ընդլայնելիս կլինի will have been expanding իր բիզնեսը, his business. Our boss will have been expanding his business. Որ հեռախոսն ես դու նախընտրում, հարց. Simple of hearts. Որ հեռախոսն ես, which phone դու նախընտրում, do you prefer? Which phone do you prefer? Մի նախադասություն էլ գրենք, էլի հարցական ու էլի սիմպլով։ Նրանք հավատում են ու ես։ Նրանք, do they հավատում են մեզ, believe us. Do they believe us? Այսքանն էլ կրկնենք։ We aren't spreading gossips. You've just found out all the truth. She has contacted me. The course had contained very informative lessons. What kind of difficulties have you overcome? Does it seem useless? We've been learning new words by the time you write it. Our boss will have been expanding his business. Which phone do you prefer? Do they believe us? Խնդրում եմ մեկնաբանություններում նշեք, քանի մասից կուզենայիք, որ բաղկացած լիներ այս տուգարք, այսինքն տեսեք մի հոլովակում, կարծում եմ 30 նախադասություն գրելը բավական է, քանի նախադասությունից կուզեիք բաղկացած լիներ այս տուգարքը։